Բարև բոլորին, բարի կարուսի Մալիք Ժորժյան, այսօր ծրեդեսեմ գրիգ է, Ժորժյան, այսօրվա վիդեոյում տոնատ ենք երեք 100 ալմաս, Պապալենյան վերցնենք, էլի կուպոններ պիտի առնենք, ու սրկնենք ինկուբատոր, փորձենք հանենք գլավնին, ինձ մնացել է մի ամկամ, ինձ թվա, եթե մի 10 հատ արդեն կֆրցնեմ, էլի 10 հատից կուտը հաստատ, ռիֆտ կան է թանկ չէ, էլի, գլավնին ինձ թվա 10 հատից հետո չտա չդեմ էլ, ժողս իշնինք վար, Cuponul de la mine, mena, curșpam pe celul, sau nu știu, de la mine, pe mine, surit. Joc ce-am cale, am bădeles panele, fac în eleli, a ce pot mec pot nereli. Mergoat, n-ai încă mecania de haftainie, sandezi. Mi-am alexic foarte mult, vor să vin cu patru cupon ca. Haros. Շատ լավ եղավ, տիկ մի ադիկ եմ, աղջիկան աբոր աղթեմ դիտար, ապսոս, ու վերջնական միայն մի աստր է բոխորդինենք, իրեք ադես տեղին կպատարկան, դու թվակ ուդա, այս իշկ ուդա, ինկու բատարներն ձիպետ, լավ, ժողս, 10 հատ եղավ Ժորժյան, արեք 10-ը 5-5 հատ վերցնենք, ինձ թվում է մի հատիկ եմ կուտակ ունեք ամին, էլ էս հարամջին եք զանգեն, ձի հարամ են վիդյոս, գոնե մի հատիկ եմ կամին կուտա չէ, մի հատիկ եմ կամին, վայ ես, շող կոնե ես մեր միամ կամին պիտի տաս կոնե, Սո միամ կամին տու վերցնեք կլավնին, հոտու հարամ չի չես, պրոն, ժողս մենք հանինք կլավնին, ժողջան, իչեք վարձ է լայքերն ու պատպուսիքի մասին ու մորատրեք, արդեն սիկ մեր երով կլավնին է, պացեցինք, սախանինք մենակ շրկար խետրինք, մեր համար շատ լավ եղավ, ժողս մենք կլավնի ունեցանք թազա, ուստի սկալ է խրծնել նյամ, սիկալ է խրծնել ժողս, ու, պարոր, իրեք հատ է կուպոն տպավ, այս կուպոնները միջև եպ է ժապ կետը 31, սրողոտ 31, չել է կա ժողս, մենա մյուս ինկու բատրը ժամանակ վրծնենք, որ մեկից է ստեղ չեք փոտներ, որ ունին կոր կարել է վրծնել, 28 տոր մեզ եմ նատել է լավ, արեքնյան սիք վրծնենք որը անսները դեղ, մեկ է տես պան չել է, ժողջան սիք տե 51 հատ է, ենձի պեի չէ բապշեն, որ ես երկու ադոնիմ դուրից, անտեի տեղ են չի պանը մենենք, ժողս նովիկ լավնին ունեցանք մենք, ինչեք վարձ է լայքեր անպայման տրեք, պատպիսկայակ մեր ալիկին, ժողս, կարորը կլավնին հանիք, մենա եթե մյուս կլավնին է տա, մյուսն է կարել է հանել էլի, սիկ որն էր, վրծել ենք, հա վրծել ենք, ստեղ ուրիշ վրծնել ու պան չունինք չէ, սիկ ինչ է ժող, շկոն է պանի ավելցեմ, ես չեմ տեղեք, ժողս անպայման լայքի է դրեք, կել է կասնինք 10-100 լայքի անպայման Ժորժյան, Եթե այն մյուս կանալի մեջ կծեմ գա, արեք է դա կանալի մեջ ավելի քիչ մեջ 50 լայք հասնինք, ավելի լավ կյանի, ժողս, որմ արեք մեմ կլավնին տնենք վրեքներս, շող վատը չէ էլի, մեկ, երկու, իրեք, իրեք հատ կլավնի, նու արեք մեմ սետ ընդրենք կարմի շարվոր է մեզ պետք, կարմի շարվոր, նայինք սիրում պանում կարող կսազը հետ է, չէ, Սև ավել լավ կսազ է, կանց կարմիր հաստատ, չէ սիգը չի սազ է, ճազվին ուր է, որ ճազվին կրնա սազ է ժող, ճազվի շտանի ուր տեղ կրնենք, այսպես, վատ չէ հելի, արեք Սամուրայ է տնենք կրխին, Սամուրայ, ուր ես տի, Սպես, ու միամ կարմիշ պան, չստեմ էլի չստեմ պանամ, մեր պանամ տնենք էլի կարմիշ գույնի, բոտաս ավել ավ կեղնի, որդև, այսպես էլ է ժողոցը վախ, վատ չէ կարոտը լավնին հանեցինք էլի,
3 հատ կլավնի, շատ լավ է։ Մնացը դու էլի կլավնի, ուրախ ավքան ենք անպայման։ Ստեղ ինչ կուտա մեզի ստեղ։ Իգե մենա որ հայամի ես էր գոր էվոլուտիակա, մյա մին նարմոզը վրտնենք, կնատա մի ամիտ։ Չէ ժողս էլ հեջ մի բան չկա, ինչ որ կար վրտնենք, իչեք վարձ է լայք է դրեք, անպայման պատպիսկայք մեր ալիքին, պատպիսկայք մեր էրգու երկրորդ ալիքներին, ժողջ են իրենց իլկեք կենի ապիսայնյայում, անպայման դուք շատ կարը պատպիսկայք այդ կանալներին, որովհետև շուտ հասնինք ընդեղ 200 բաժնորդ, ընդեղ 500 բաժնորդ, որ ավելի մեծ ու հետարքիր լավ վիդյոներ կցեմ ձեր համար։ Ցտեսություն, հաջողություն, ժողովրդյան, կհանդիպենք ձեր դեր քրիկա։ Ժողովրդյան, ամեն ստիս կուկա Գևի երաստոնատը, նայք միջև վերջ լայք է դրեք, պատպիսկա եղեք, կհանդիպենք մյուս վիդյոներ, մյուս վիդյոն արդեն ավելի բոմ վիդյոկերին ձեզի տեսնեմ, ժողովրդյան, լայք է դրեք, 250 բաժանորդ, մյուս վիդյոյի համար։